մենք մեզ չենք ճանաչում եւ աշխատում ենք մեզ ճանաչել։ Մեզ ճանաչելու համար հետս հետե մեր շուրջը դիտելով ու մեր ներքան քննելով հանդերձ ուզում ենք թափանցել մեր անցյալը, ուսումնասիրել մեր հին կյանքն ու պատմությունը։ Վաղուց ասված է, թե անցյալի պատմությունը մի լուսատու լապտեր է, որ ամեն մի ժողովուրդ ձեռքին պետք է ունենա իր ճամփեն անմոլոր գնալու համար։ Ինքներս մեզ ճանաչելու համար հարկավոր է Թումանյանին ճանաչել։ Աշխարհում եթե մի քանի լավ բաներ կան, մեկն անշուշտ ճանապարհորդությունն է։ Ճանապարհորդելով մարդու եւ աչքն է բացվում եւ սիրտը։ Եզուր չեն ասել, թե շատ կարդացողը չի իմանալ, շատ մանեկողը կիմանա։ Աշխարհի զանազան ծայրեր գրքերի միջոցով ճամփորդած գրողը հայրենի եզերքը հողն ու ժողովրդին ճանաչելը համարել է առաջին անհրաժեշտություն։ Հայրենաճանաչողությունն է հայրենասիրության սկիզբը, մտածում էր Թումանյանը։ Իր ստեղծագործություններում պատմական իրադարձություններին գեղարվեստորեն անդրադառնալիս էլ նա փորձում էր աչքով տեսնել, զգալ, շոշափել ու միայն հետո նկարագրել բնության այս կամ այն անկյունը, որը պիտի տեղ գտներ նրա գործերում։ Ճանապարհորդում եմ լեգենդներ հավաքելու եւ առհասարակ ծանոթանալու ժողովրդի հետ։ Ուզում եմ թմկաբերդ գնալ։ Բանաստեղծի համար տպավորությունները հարստություն են։ Վայ այն բանաստեղծին, որ աղքատ է տպավորություններով։ Թումանյանը բուրըն պահանջ է զգացել իր գրելիք գործի տեղագրության ու միջավայրի հետ ծանոթանալու եւ կատակով ասել է. Չէ, որ ես զորքերի ու ճակատամարտի մասին եմ գրում։ Պիտի անձամբ տեսնեմ, բերդի մոտ հարմարություն կա զորք շարժելու։ Թմկաբերդի ավերակները տեսնելու համար ախալքալակ ժամանելու հաջորդ օրը Թումանյանը տեղացիների հետ միասին ուղևորվում է Գյումուրդա գյուղը և կանգ է առնում Գյումուրդայի քարափին։ Կարքով իջնել կիրճը ու ավելի մոտենալ թմկաբերդին չէր կարելի, ճանապարհ չկար։ Ուստի բանաստեղծը որպես իսկական զորահրամանատար տարածքը հետազոտելու համար դիմեց հերադիտակի օգնությանը եւ սկսեց երկար նայել, հետախուզել պատմական թմկաբերդի շրջակայքը։ Ծոցատետրում մի քանի նշումներ արեց, հետո խոտերի մեջ պառկեց, ժպտաց ու ասաց. «Ախ, թևեր, թևեր, այստեղից ուղակի կթրչեինք թմկաբերդ»։ Մենք անծանոթ ենք մեր հայրենիքին, նրա բնությանը, նրա կյանքին, նրա անցյալին ու ներկային։ Մեր պատմության այս սև ու դժբախտ ժամանակի շրջանում շատ ու շատ լավ սովորությունների հետ մենք թողել ենք եւ մեր ազգային գեղեցիկ ու իմաստալի խաղերը։ Մոռացել ենք նրանց ահագին նշանակությունն ու ազդեցությունը կյանքի մեջ։ Թումանյանը փաստորեն լուրջ եւ հիմնավոր հետազոտող էր։ Խաղերը լունի ստեղծած հայոց գետերի, լեռների, թանկագին քարերի, աստղերի վերաբերյալ։ Այս ամենը լուրջ հետազոտական աշխատանք են ենթադրել։ Ես էլ իմիջայլոց զբաղված եմ հայրենագիտական եւ ուրիշ տեսակի խաղալիքներով։ Ասում եմ, գուցե դրանով էլ մեր մանուկներին մի բանով օգնած լինենք՝ հայանալու եւ մարդանալու։ Խաղը մանուկ մարդու բնական օրգանական պահանջն է։ Նրա էությունն է։ Խաղում է նրա մատաղ կյանքի ամեն մի մասնիկը։
խաղում է նրա թրթռուն սիրտը։ Ու կյանքում ամեն բանի նա խաղով է մոտենում, խաղով է քննում, խաղով է ճանաչում ու ընդունում։ Ամեն բան, ինչ որ նրան տրվում է խաղով, ուրախությունով ընդունվում է, հեշտ է լյուրացնում, առանց ձանձրանալու, առանց օգնելու։ Թումանյանի ստեղծած հայրենագիտական խաղերի միջոցով երեխաները բացահայտում են իրենց հայրենիքը, բնությունը, ժողովրդական առածներն ու ասացվածքները։ Եվ այս ամենը նա ստեղծել է աշխարհի փորձն ուսումնասիրելով ու այն էլ ինչ ծանր օրերում 1915 թվին։Հովհաննես Թումանյանն ամենից առաջ և ամենից ավելի բանաստեղծ է, արձակագիր, այսինքն իր ժողովրդի համար գիրք ստեղծող, բայց գիրք գրելու համար սովորաբար պետք է լինում նաև գիրք կարդալ, չնայած նրա բանաստեղծական ներշնչումները բնածին էին, իսկ ստեղծագործական ատաղձի հիմնական մասը անմիջականորեն կյանքից, ժողովրդից առնված, սակայն նա աչքի ընկնում նաև որպես մեծ ընթերցող։ Թումանյանը գիրք կարդալու յուրահատուկ ձև ուներ, կարդալու ժամանակ քիչ ուներ, հաճախ գրքերը կարդում էր թերթելով, ձեռած, շտապ կամ խանգարված ընդմիջումներով, բայց գրքեր էլ կային, որ ուղակի ուսումնասիրում էր, մի քանի անգամ էր կարդում և հաճախ վերադառնում նրանց։ Շատ են այն գրքերը, որոնց լուսանցքներում մատիտով զանազան դիտողություններ է արել կամ հատվածներ նշել։ Գրքի հոտառություն, ուժեղ բնազդուն էր, գիրքը կարծես թե զգում էր, գլխի էր ընկնում։ Խաչատուր Աբովյանը Լոռիում հանդիպել է Թումանյանի պապերին։ Այդ տպավորություններով էլ Վերք Հայաստանի վեպում տվել է Թումանյան տոհմի դյուցազունների էպիկական նկարագրությունը։ Մենակ դսեղեցի Մեհրաբյան Թումանյան հովակի մի անունը քարերը սասանացնում էին։ Սարերի ձորերի միջում մեծացած գազանի ու հարամու արինը թափելով էր նրա ոսկորները հաստացել։ Երկու տղամարդ նրա մեջքը չէին կարող խտտել։ Հինգ մարդ նրա մեկ ձեռը չէին կարող ոլորել։ Նրա գլուխը մեկ օր չէր ցավել։ Կերածը մեղր ու կարաք էր, հագածը շալ, կոխածը ծաղիկ ու չիման։ Աղբերների վրա մեշի միջումն էր նա օրորոցումը աչք բացարել։ Նրան ինչ կդիմանար էր։ Այստեղից էլ Թումանյանի մոտ հետաքրքրություն է առաջացել հետազոտելու, ուսումնասիրելու իր նախնիների պատմագրությունը։ Մեր տոհմը Լոռու հին ազնվական տոհմերից մեկն է։ Իր մեջ ունի պահած շատ ավանդույթներ։ Այդ ավանդույթներից երևում է, որ նա եկվոր է, բայց պարզ չի, թե որտեղից։ Թե եկվորել է, անհերքելի հիշատակարանները ցույց են տալիս, որ նա վաղուց է հաստատված Լոռվա դսեղ գյուղում։ Տոհմագրության ուսումնասիրության համար առկա հավաստի աղբյուրների և ավանդությունների հիման վրա 1887 թվականին բանաստեղծը գրել է իր նախնիների վարքագրությունը, խորագրելով այն «Գործ քարանց»։ Ավելի ուշ, 90-ական թվականներին էլ կազմել է իր տոհմի ճյուղագրությունը, որը հասնում է մինչև Թումանյանին նախորդող 7-րդ սերունդը, բանաստեղծի ապուպապի հոր Բարխուդարի ծնողներին, Թումանին և Գեոգչակին։
Մամիկոնյան համազասպյան իշխանատունն իր իշխանանիստ մայրաքաղաք է դարձրել Դսեղ գյուղը, իսկ հոգևոր կենտրոնը Դսեղից 2 կիլոմետր հյուսիսարևելք, մարդ գետակին հարող ձորալանջին կառուցած բարձրակարշ Սուրբ Գրիգոր վանքը։ Մամիկոնյան համազասպյան տան ներկայացուցիչների շինարարական գործունեության արգասիք են Դսեղ գյուղի լուսավորիչ եկեղեցին, բարձրակարշ Սուրբ Գրիգոր վանական համալիրը։ Տասնյակ բարձրակարգ խաչքարեր, դեպետ գետի վրա 1247 թվականին կառուցված կամուրջը։ Մամիկոնյան նախարարական տոհմի զինանշանի մասին հավաստի տեղեկություններ չկան, բայց ահա Դսեղի Մամիկոնյան համազասպյան իշխանատան զինանշանը պահպանվել է։ Ավանդատան արևելյան ճակատին պատուհանի պսակից վերև Թումանյանների տոհմական զինանշանն է։ Ուղանկյուն քարի վրա քանդակված է դիմամարձ երկգլխանի արծիվ, որը ճանկերով պահում է գառան մարմինը։ Հարթաքանդակը թեև բավականին հողմահարված մաշված է, մանրամասները չքացել են, բայց արծվի պատկերը լավ երևում է։ Գյուղի մեջ գտնվում են երկու հանգստարաններ, հին և նոր։ Հինը, որ բավականին մեծ է, լիքն է խաչարձաններով։ Այդ խաչարձաններից նշանավոր են երկուսը, բարձրությամբ մոտ 2 սաժեն։ Նրանցից մեկը խաչարձանն է, կանգնած 3 քարերից կազմված պատվանդանի վրա, նրա գլուխը ևս, որպես առհասարակ խաչարձանները խոնարեցրած է, գուցե անձրևից պահպանելու համար, և կոչվում է ծածկան, ջոկ քար է, նրա քանդակները շատ նուրբ են։ Հիմա դուք չել եք ուզում Եհովանես մասին կինո նկարեցնել։ Հե գիտի Թումանյանի մասին լեգենդներ են լսելու կարդաց է։ Իմ պապը պատմում է, որ Հովանեսը գալիս էր մեր սարերը, ուղեկուս ընկած գյուղացիներին խոսացնում էր, պատմում էր, հեքիաթներ ու լեգենդներ էր հավաքում ու գրում։ Մենակ Խազարյան բլբուլը գրելու համար այդտեղ չթողեց որ գնամ։ Հելացը ու ասաց ու չթողեց որ հարցուփորձ չանեմ, համարտով որ չկարեցավ գրի ու վերջացնի։ Թումանյանն է ցույց գրել իր բնական բաներն։ Թումանյանի համար չիրականացած երազանք մնաց Հազարան բլբուլը գրելը։ Ամբողջ կյանքի ընթացքում նա տարբեր մարդկանց պատումներ լսեց, մոտ 60 տարբերակ հավաքեց, սակայն ժամանակն ու հիվանդությունը անողոք գտնվեցին նրա նկատմամբ։ Այդ Հազարան բլբուլը քանի տարի է ուզում եմ գրել ու չի հաջողվում։ Ամեն անգամ, երբ գրիչը ձեռս եմ առնում, տեսնում եմ, որ եղածս նյութերը հերիք չեն։ Մի օր Թիֆլիսում լսեցի, որ Լոռու էսինչ գյուղում մի ծեր աշուխ կա, գիտի այդ հեքիաթի լավագույն վարիանտը։ Թողած բան ու գործ իսկույն պայուսակս վերցրի ու հայդա կայարա, թռչում էի, որ ժամ առաջ հասնեմ ու գուցե գտնեմ իմ տարիների որոնածը։ Երբ գյուղ հասա, բաց արի աշուղի տան դուռն ու մտա ներս, ու ինչ տեսնեմ, մեջտեղը սեղանի վրա սպիտակափառ աշուղը դագաղում, քիչ էր մնում լաց լինի, տո էսենց էլ բախտ, Հազարան բլբուլը գնաց, թռավ, ու ես քոր ու փոշման վերադարձատում, ու նորից սկսեցի նոր նյութեր հավաքել։ Իմի էլ երբ էդ աշխատանքն արդեն ավարտել եմ ու էն է, պիտի նստեի ու գրեի, հիվանդացա, իմի էլ վախենում եմ, որ էդ անիրավ բլբուրն էլի թռչի ու գնա։ Ես արդեն շատ բարդ գործ է, այս բացահայտումներից մասին կխոսեմ հետո, Թումանյանի աշխարը անեզր է։